Խեցգետի ները դուրս են գալիս այն սև շերտից, որը նրանց հետապնդում էր 2022 թվականից ի վեր երկար ժամանակ։ 2024 թվականի մարտը բերում է երկրի վրա լարվածության էներգիա եւ արժանապատիվ կյանքի հնարավորություն։ Բարև ձեզ։ Ձեզ հետ Արմինե Նահապետյանն է, աստղաբան եւ էզոտերիկ։ Հարգելի ընկերներ, հիշեք, որ նույնիսկ աստղերի բարենպաստ դասավորության եւ հորոսկոպի խոստումների դեպքում շատ բան կախված է մեր սեփական գործողություններից եւ որոշումներից։ Ինչպես ասում են, դյուրը պարկած քարի տակից չի հոսում, եւ կյանքում մենք ինքներս հաճախ այդ քարն ենք, խոչընդոտներ ստեղծելով երջանկության եւ հաջողության ճանապարհին։ Նույնիսկ ամենաբարենպաստ հորոսկոպը չի կարող փոխարինել աշխատանքին, վճռականությանը եւ ինքնավստահությանը։ Եկեք յուրաքանչյուր նոր օրը դիմավորենք լավատեսությամբ, ձգտելով ինքնակատարելագործման եւ մեր երազանքներին հասնելու։ Թող 2024 թվականի մարտը եւ դրա հետևանքները ձեզ համար լինեն փոփոխությունների, աճի, բարգավաճման եւ ուրախության ժամանակ։ Հորոսկոպում նկարագրվում է աստղագիտական իրադարձությունների ազդեցությունը խեցգետինների կյանքի վրա, ներառյալ բացասական էներգիաներից ազատվելը, ֆինանսական վիճակի բարելավումը եւ անձնական հարաբերությունների զարգացումը։ Ընդգծվում է այս ժամանակահատվածում դրական մտածողության եւ նոր հնարավորությունների համար բաց լինելու կարեւորությունը։ Հարգելի խեցգետիններ, երկար փորձություններից, նեղություններից եւ դժվարություններից հետո գալիս է այն պահը, որին դուք սպասում էիք։ 2022 թվականի մայիսի 16-ին տեղի ունեցած լուսնի խավարումը եւ 2022 թվականի նոյեմբերի 8-ին տեղի ունեցած լուսնի խավարումը շատ խեցգետինների համար բախտի վրա վատ շարամբերեց։ Լուսնի հաջորդ ամբողջական խավարումը տեղի կունենա 2025 թվականի մարտի 14-ին։ Ավաղ խեցգետինների մի զգալի մասը դեռ շարունակում է մնալ մութ շղթայի մեջ։ 2024 թվականի մարտի 1-ից նահանջ տարվանից երկրի վրա սկսվում է լարվածության շրջան, որը չնայած իր բարդությանը, հոստանում է փոխել խեցգետինների կյանքը դեպի լավը։ Նրանց նպատակը սկսում է իրականանալ, եւ նույնիսկ նրանք, ովքեր կորցրել են երջանկության վերջին հույսը, պետք է պատրաստ լինեն հաճելի փոփոխությունների։ Նրանց սպասվում են գոհունակությամբ, ֆինանսական բարեկեցությամբ, ուրախությամբ եւ հուզական կայունությամբ լի օրեր։ Հարստանալու հարցը նույնպես օրակարգում է, եւ եթե նույնիսկ բոլորի համար չէ, այնուամենայնիվ դրան հասնելու հնարավորություն կունենաք։ Բաց մի թողեք երջանկության եւ հաջողության ձեր հնարավորությունը։ Փառքի օրեր են սպասվում ձեզ, սիրելի խեցգետիններ։ Մարտի 1-ից 12-ը Վեներա մոլորակի ազդեցությունը Մարսի եւ Սատուրնի միջև կարեւոր փոփոխություններ է բերում խեցգետինների կյանքում։ Սկսվում է տխրահրճակ սև շերտից դուրս գալու գործընթացը։ Խեցգետինները, որոնք հայտնի են իրենց զգայունությամբ եւ հոգատարեությամբ, վճռական Մարսի ազդեցության տակ սկսում են գիտակցել իրենց արժեքը։ Ամեն օր նրանց ինքնավստահությունը մեծանում է, եւ նրանք տեսնում են, որ ավելի լավին են արժանի։ Օգտագործելով իրենց ինտուիցիան եւ կարեկցանքը, ինչպես նաեւ կարմայական Սատուրնի իմաստությունը, խեցգետինները դադարում են ձախողումները դիտել որպես խոչընդոտներ եւ դրանք ընկալում են որպես կյանքի կարևոր դասեր։ Նրանք կսովորեն յուրաքանչյուր փորձից, որը կօգնի նրանց ավելի լավատեսորեն նայել իրերին։ Իրենց համառության եւ նվիրվածության, ինչպես նաեւ լուսնի հովանավորուհու էներգիայի եւ ազդեցության շնորհիվ խեցգետինները ներքին ուժ եւ լրացուցիչ մոտիվացիա կգտնեն իրենց նպատակներին հասնելու համար։ Նրանք կձգտեն հաջողության, հաստատակամությամբ եւ վճռականությամբ, երբեք կանգ չառնելով որևէ առաջադրանքի դիմաց։ Այս շրջանը խեցգետինների համար դառնում է աճի եւ վերափոխման ժամանակաշրջան, երբ նրանք աստիճանաբար դուրս են գալիս անհաջողությունների, անախորժությունների եւ դժբախտությունների գոտուց։ Նրանք նոր վստահություն ձեռք կբերեն իրենց կարողությունների նկատմամբ։ Ամեն օր նրանք կդառնան ավելի ուժեղ եւ ավելի պատրաստ դիմակայելու ճակատագրի ցանկացած մարտահրավերին։ Մարտի 6-ից 16-ը Յուպիտերի ազդեցությունը խոյի նշանում նոր հնարավորություններ կբերի։ Իրենց պաշտպանության բնույթի ներքո
Խոյերի ազդեցության տակ գտնվող խեցգետինները կսկսեն կայունացնել իրենց էմոցիաները, գտնելով ներքին հավասարակշռություն և նվազեցնելով ստրեսի մակարդակը։ Սա նոր հորիզոններ կբացի նրանց համար, այդ թվում ֆինանսական հատվածում։ Օգտագործելով իրենց տնտեսությունն ու ինտուիցիան, խեցգետինները կզարմանան, հայտնաբերելով եկամտի նոր աղբյուրներ և ավելի կոմպետենտ կդառնան իրենց ռեսուրսները կառավարելու հարցում։ Սա կօգնի նրանց ոչ միայն բարելավել իրենց ֆինանսական վիճակը, այլ ձեռք բերել վստահության զգացում իրենց հնարավորությունների նկատմամբ։ Այս ժամանակահատվածի համար 7 հիմնական ոլորտներ, որոնց վրա արժե կենտրոնանալ եկամտի նոր աղբյուրներ փնտրելիս։ Անշարժ գույքի ներդրումներ։ Խեցգետիններն իրենց խորաթափանցությամբ և անվտանգության զգացումով կարող են հաջողությամբ ներդրումներ կատարել անշարժ գույքում։ Այս ոլորտի զարգացումը կարող է բերել կայուն և երկարաժամկետ եկամուտ։ Առևտուր ֆոնդային բորսայում։ Իրենց ինտուիցիայի և վերլուծելու ունակության շնորհիվ խեցգետինները կարող են հաջողությամբ զբաղվել բորսայում առևտուր անելով, հաշվի առնելով շուկայում առկա միտումներն ու փոփոխությունները, նրանք կարող են հասնել զգալի ֆինանսական հաջողությունների։ Սկսեք ձեր սեփական բիզնեսը։ Խեցգետիններն ունեն ձեռնարկատիրական ոգի և ռեսուրսները կառավարելու կարողություն։ Ձեր սեփական փոքր բիզնեսի կամ որևէ կոմերցիոն գործունեության բացումը կարող է դառնալ կայուն եկամտի աղբյուր և ստեղծագործական ներուժի իրացում։ Միջնորդություն։ Շնորհիվ իրենց հոգատար բնույթի և մարդկանց հետ ընդհանուր լեզու գտնելու ունակության, խեցգետինները կարող են հաջողությամբ աշխատել որպես միջնորդներ արգուվաճարկի գործարքներում, ստանալով իրենց միջնորդավճարները։ Տնային խնամքի ծառայություններ։ Խեցգետիններն իրենց հոգատար բնույթով կարող են հաջողությամբ տրամադրել տնային խնամքի ծառայություններ կամ խնամք երեխաների և տարեցների համար։ Սա կարող է լինել լրացուցիչ եկամտի հուսալի աղբյուր։ Ստեղծագործական գործունեություն։ Խեցգետինները, լինելով զգայուն և երևակայող, կարող են հաջողությամբ զբաղվել ստեղծագործական գործունեությամբ, ինչպիսիք են գրելը, նկարելը կամ երաժշտությունը։ Նրանց ստեղծագործական կարողությունը դրամայնացնելը կարող են նրանց լրացուցիչ եկամուտ բերել։ Աշխատեք սպասարկման ոլորտում։ Իրենց զգայունության և հոգատար բնույթի շնորհիվ խեցգետինները կարող են հաջողությամբ աշխատել ծառայությունների ոլորտում, ինչպիսիք են հյուրանոցային բիզնեսը, ռեստորանային բիզնեսը կամ գեղեցկության և առողջության ծառայությունները։ Սա երկարաժամկետ հեռանկարում կարող է դառնալ եկամտի կայուն աղբյուր։ Խեցգետինների համար վատ շարքից դուրս գալու հիմնական ցուցիչներից մեկը ներքին խաղաղություն և ներդաշնակություն գտնելն է։ Մոլորակների ազդեցության տակ նրանք գիտակցում են իրենց ներքին վիճակի կարևորությունը, ինչը թույլ է տալիս ավելի դիմացկուն դառնալ արտաքին ազդեցությունների և ստրեսային իրավիճակների նկատմամբ։ Մարտի 8-ից 9-ը խեցգետնին Վեներայի և Լուսնի ազդեցությունը Մարսի և Սատուրնի միջև նոր ֆինանսական հնարավորություններ է բերում խեցգետիններին։ Իրենց գործնականության և զգուշավորության շնորհիվ խեցգետինները կսկսեն ծրագրեր մշակել, պարտքերը մարելու և իրենց ռեսուրսներն ավելի արդյունավետ օգտագործելու համար։ Նրանք ջանքեր են գործադրում ֆինանսական կայունություն ստեղծելու համար, բայց հիշեք, ձեր գաղափարները գաղտնի պահելու կարևորությունը, ավելորդ ուշադրություն չգրավելու համար։ Այս շրջանը ֆինանսական ապահովության և բարեկեցության ձգտող խեցգետինների համար դառնում է ակտիվ ֆինանսական պլանավորման և որոշումների կայացման ժամանակը։ Մարտի 15-ից ապրիլի 23-ը Մարսը գտնվում է ջրհոս նշանում Սատուրնի հետ, իր հետ բերելով խեցգետինների գործունեության և որոշումների կայացման շրջան։ Իրենց ինտուիցիայի և զգայունության շնորհիվ խեցգետինները կնկատեն կարևոր իրադարձությունները, որոնք ցույց են տալիս իրենց կյանքի ճիշտ ուղղությունը։ Նրանք կզգան, որ ճիշտ ժամանակն է փոփոխությունների համար և պատրաստ են օգտվել առջևում սպասվող յուրաքանչյուր հնարավորությունից։ Դա հաստատում են նոր ու ազդեցիկ մարդկանց հետ հանդիպումները, որոնք հանկարծակի կհայտնվեն նրանց կյանքում։ Խեցգետիններն արագ կհասկանան, որ այդ ծանոթությունները պատահական չեն և կսկսեն սովորել նրանց փորձից, ինչպես նաև օգտվել իրենց աճի և զարգացման նոր հնարավորություններից։
Խեցգետնի վերլուծական կարողությունների նկատմամբ նոր ծանոթությունների հետաքրքրությունը կդառնա հաջող ներդրումների և շահավետ ֆինանսական որոշումներ կայացնելու բանալին։ Խեցգետինները չեն վախենում ռիսկի դիմել և ակտիվորեն կմասնակցեն ֆինանսական գործարքներին, որոնք շուտով իրենց առաջին նշանակալի շահույթը կբերեն։ Բավականին հետաքրքիր և արդյունավետ է դառնում սև շերտից դուրս գալու գործընթացի շրջանը։ Խեցգետինները կձգտեն լիակատար ֆինանսական անկախության։ Նրանք կհասկանան, որ միայն մտածված որոշումներն ու հաստատակամությունը կարող են իրենց տանել դեպի իրենց ցանկալի նպատակները և հետևաբար պատրաստ են բոլոր ջանքերը գործադրել դրանց հասնելու համար։ Մարտի 21-22-ը Վեներայի և Սատուրնի ազդեցությունը ջրհոսում խեցգետինները կազատվեն բացասական էներգիաներից և անցյալի սխալներից։ Իրենց գայունության և հուզական ճկունության շնորհիվ խեցգետինները կսկսեն բաժանվել ծանրաբեռնված անհանգստություններից և արգելափակումներից, որոնք խանգարում էին նրանց առաջ շարժվել։ Նախկինում թե սիրային, թե ընտանեկան կյանքում շատ են եղել տհաճ պահերը, որոնք կարող էին առաջացնել անքնություն և անհանգստություն։ Այնուամենայնիվ, ջրհոսում Վեներայի և Սատուրնի բարերար ազդեցության շնորհիվ խեցգետինները կսկսեն ամրապնդել իրենց մտավոր ամրությունը և հոգեբանական վիճակը։ Նրանք կգիտակցեն, որ անցյալի սխալներն ու դժվարությունները միայն ուժեղացրել են իրենց, դարձնելով ավելի ուժեղ և իմաստուն։ Խեցգետիններն այժմ լավատեսությամբ ու վստահությամբ կնայեն ապագային, իմանալով, որ ունակ են հաղթահարելու ցանկացած դժվարության։ Խեցգետինների համար վերափոխումների և ազատագրման շրջանը, որը թույլ է տալիս նրանց շարժվել դեպի նոր հորիզոններ և գտնել ներքին խաղաղություն և վստահություն ապագայի նկատմամբ։ Լուսնի խավարումը կլինի մարտի 25-ին, նշանավորելով խավարման միջանցքի շրջանի սկիզբը, որը կենտրոնանում է նոր հարաբերությունների ձևավորման և թունավոր ազդեցությունների արձակման վրա։ Խեցգետինների համար սա ժամանակ է, երբ գործ ունեն ցանկացած մեկի հետ, ով ժամանակին բռնության է ենթարկել իրենց, կամ օգտվել են նրանց բարությունից և կարողություններից։ Իրենց վճռականության և գործնականության շնորհիվ խեցգետինները հնարավորություն կգտնեն կարիերայի աճի և նույնիսկ սեփական բիզնես կառուցելու համար։ Հիմա, երբ նրանք վստահորեն շարժվում են դեպի իրենց նպատակները, թող նախանձողները որքան ուզում են ծիծաղեն, քանի որ վերջում վերջինն է ծիծաղում։ Սա վերափոխումների և խիզախության ժամանակ է խեցգետիների համար, ովքեր վճռականորեն առաջ են շարժվում, պատրաստ են դիմակայել մարտահրավերներին և հասնել հաջողությունների իրենց կյանքում։ Մարտի 28-30-ը Մարսը գտնվում է ջրհոսում։ Խեցգետիններն ակտիվորեն կմասնակցեն ուրիշների հետ հարաբերությունների բարելավմանը։ Նրանք ցույց կտան իրենց հոգատար և ըմբռնող վերաբերմունքը ուրիշների նկատմամբ, ինչը կօգնի նրանց իրենց կյանք ներգրավել միայն դրական և ոգեշնչող մարդկանց։ Սա կարևոր պահ է դառնում ոչ միայն անախորժությունների ու դժբախտությունների սև շարանից դուրս գալու, այլ նաև բախտի և հաջողության սպիտակ շարան մտնելու համար։ Կարեկցանքի միջոցով խեցգետինները ներդաշնակ հարաբերություններ կստեղծեն և դրական էներգիաներ կներգրավեն, ինչը կնպաստի նրանց անձնական աճին և բարգավաճմանը։ Խեցգետինները կշարունակեն վստահ և լավատեսորեն առաջ գնալ և պատրաստ են դիմակայել ցանկացած մարտահրավերների և հաղթահարել ցանկացած խոչընդոտ, իրենց նպատակին հասնելու ճանապարհին, թողնել մութ շարանը և սկսել երջանիկ ապրել։ Մարտի 30-31-ը Վեներան գտնվում է ջրհոս նշանում, ավարտելով խեցգետնի անցումը բախտի և հաջողության սպիտակ շարանին։ Իրենց էմոցիոնալ բացության և լավատեսության շնորհիվ խեցգետինները ոչ միայն իրենց ավելի երջանիկ կզգան, այլև այդ ուրախությունը կճառակեն իրենց շուրջ։ Նրանք կապրեն կյանքի խանդավառություն և դրական հույզեր, որոնք կօգնեն նրանց գիտակցել բարեկեցության և բարգավաճման շրջանը։ Տիեզերքն ինքն է նշում նրանց ճանապարհորդության այս վերջին շոշափումը։ Վեներան ջրհոսում ոչ պատահական անցում է ձեզ համար, որն ընդգծում է խեցգետիների կյանքում դրական էներգիաներ ներգրավելու և ներդաշնակ մտնոլորտ ստեղծելու կարևորությունը։
Այս ժամանակահատվածում խեցգետինները կհասկանան, որ պատրաստ են ապագայում իրենց սպասվող նոր մարտահրավերներին ու հնարավորություններին։ Նրանք խորապես կվստահեն իրենց և իրենց կարողություններին։ Պատրաստ կլինեն դիմակայել ցանկացած մարտահրավերի խիզախությամբ և լավատեսությամբ։ Մարտը և դրա հետևանքները խեցգետինների համար դառնում են տոնակատարության ժամանակ։ Պետք է գնահատել կյանքի երջանկության ուրախության յուրաքանչյուր պահը։ Այժմ նրանք պատրաստ են ողջունել նոր օրը բաց սրտով և պատրաստակամությամբ ընդունելու դրախտի բոլոր օրհնությունները, որոնք սպասում են իրենց առջևում։ Հաջողություն, սիրելի խեցգետիններ, երջանկություն և բարգավաճում ձեզ։